Մենք շարունակում ենք Հենրիխ Մխիթարյանի վիդեոների շարքը եւ այսօր մենք ականատես կլինենք Բորուսիա Դորտմունդն դեմ Զենիթի խաղը Չեմպիոնների լիգայի շրջանակներում։ Ես նորից մոռացել եմ քոքից անել այն բանին, դուրմին։ Եկեք դուրմին հանենք քոքից ընդհանրապես ու մտցնենք Շմելցերին, դուրմին դնենք փոխարինողների նստանին։ Չէ, գրոս կրոյց ունենք, լավ, դուրմը մեզ պետք չի։ Չնայած գրոս կրոյցի փոխարենը Սոկրատես է կարող խաղալ աջից, ու մեկ էլ Օբամեյանգին դնենք Բլաշիկովսկու տեղը, առաջ տանենք Օբամեյանգին right wing forward, աջ եզրային հարձակվող, եւ այստեղից էլ թող կիսապաշտպան լինի։ Սա արդեն մշտապես այսպես կմնա։ Գնացինք, հիմա մի հատ էլ այս խաղի համար առանձին դզենք փչենք թիմը, ինչ կասեք եթե Սոկրատիս Պապաստադոպուլոսին խաղացնենք, իսկ Նուրիշահինին արժի փոխարեք, լավ, Յոջիչին խաղացնենք Նուրիշահինի փոխարեն, Կագավան ավելի ուշ կմտնի, չգիտեմ թե ում փոխարեն, եւ Բլաշիկովսկին միգուցե նույնպես մտնի։ Լավ, գնացինք։ Եթե սա հաղթենք, ավելի կամրապնդենք առաջին տեղը խմբում, այնպես որ պետք է անպայման հաղթենք, այնտեղ Ռեալ Մադրիդը Կոպենհագենին ամենայն հավանականությամբ կհաղթի, եւ եթե օրինակ պարտվենք, կհասնեն մեզ, բայց ամեն դեպքում առաջին տեղը կպահպանենք, քանի որ կունենանք խաղերի առավելություն։ Բայց ես վստահ չեմ Զենիթ Կոպենհագեն խաղը ինչպես է վերջացել, այսինքն եթե մենք պարտվենք Զենիթին, միգուցե Զենիթը դառնա առաջինը խմբում, բայց եթե Ռեալը հաղթելա Զենիթին, ուրեմն մի քիչ դժվար իրավիճակ է ստեղծում, բայց ամեն դեպքում կարծում եմ չենք պարտվի։ Գնաց եւ աջ եզրով տեսնենք, վտանգավոր էր, ուղղակի պաշտպաններ այնտեղ փակեցին փոխանցման ճանապարհը, Յոջիչ, Պիշեկ, փոխանցում դեպի, այսում դեպի չհասկացա ես, ինչ-որ անհասկանալի փոխանցում էր, եւ տեսնենք Հալկն է շատ վտանգավոր է, եւ Հյումելս, Հալկի ինչ կարողացան կանգնացնել Բորուսիայի պաշտպանները, շատ լավ խաղաց Հալկը, իրոք զարմացա ես իմ պաշտպանների վրա, թե 3-4 հոգով ընդհանրապես չկարողացան կանգնացնել Հալկին։ Հալկը ընդհանրապես լավ խաղացող է, լավ ամուր, ֆիզիկապես լավ պատրաստված, տեխնիկապես էլ վատ չէ, բայց Բորուսիայի պաշտպաններն էլ վատ չեն, վատը չեն, հատկապես Յումելսը։ Լավ, ինչ որ է, խաղը շատ պասիվ է, եթե չհաշվենք Հալկի այդ հարվածը։ Օբամեյանգ, փոխանցում դեպի Պիշեկը, ինչ-որ եզրային ֆուտբոլ եմ խաղում այսօր ես, որը ինձ ընդհանրապես հատուկ չի, ես ինչպես նկատել եք, սիրում եմ գրոհել կենտրոնով, եւ այդպես էլ պետք է երևի անեմ հիմա։ Գնդակը խաղարկում են սեփական պաշտպանությունում Զենիթի խաղացողները, այդպիսով սպանելով իմ սիրած խաղը, գնդակին տիրելու խաղը, եւ հարված, ինչ վտանգավոր է, տեսեք, վտանգավոր հարված է շատ, կասկածում եմ, որ Վայդենֆելլերը կպահեր այդ հարվածը, եթե այն գնար, շեղչ ընթանար, եւ տեսնենք Ռոյսը ինչեր է անում, Ռոյսը փորձում է շրջանցել բոլորին, եւ դա նրան հաջողվում է, Ռոյս հարված,
Վերջում ժելունդություն արեց Ռոյսը, կարող էր փոխանցում կատարել խաղընկերներից ինչ-որ մեկին, բայց ընդհանուր անցումը հրաշալի էր ուղղակի Ռոյսին։ Նորից Ռոյսն է գնդակով, փոխանցում Յոջիչի, Յոջիչ Մխիթարյան, Մխիթարյանը փոխանցում է կատարում Օբամյանգի ուղղությամբ և գնդակին տիրում է դարպասապահ Լոդիգինը, Լոդիգին, չգիտեմ էլ, չեշտը որտեղ դնել։ Դանին թիմի ավակն է, չգիտեի։ Գյունդոգան փոխանցում Իմհոբիլեին, Մխիթարյանը լավ փոխանցում է կատարում դեպի Պիշեկը, Պիշեկն էլ իր հերթին փոխանցում է կատարում դեպի Իմհոբիլեն, բայց պաշտպանները կարդացին այդ փոխանցումը և ոչինչ չստացվեց։ Բավականին զգույշ խաղ է գնում ընդհանուր առմամբ։ Շմելցեր, խոսացի զգուշությունից, միանգամից անզգուշություն հետևեց, բայց խաղացողների կողմից Զորմոնտի, բայց տեսեք, Մխիթարյանը ուղեց դա և Ռոյս հարված, ինչպիսի վտանգավոր հարված։ Այո, և Հենրիխ Մխիթարյանն է իրենցնում անկյունայինը, տեսնենք։ Լավ փոխանցում, վերջին պահին պաշտպանը կարողացավ տիրել գնդակի և Պիշեկը, թե Յոջիչը, երևի Յոջիչն էր, չգիտեմ ով էր, բայց կարևորը գոլ եղավ, չէ, Յոջիչն էր, որտեվ կենտրոնից միացավ, Պիշեկը աջ եզրից կմիանար, երևի Յոջիչն էր ամեն դեպքում, այո։ 1-0 Դորթմունդի Բորուսիան առաջ է անցնում հաշվի մեջ։ Մխիթարյանի փոխանցումով ավանից սկսեց, տեսեք, այստեղ կարող էր վտանգավոր լինել, տեսեք, պաշտպանը վերջին պահին հասավ գլխով և հեռացրեց գնդակը, և այստեղ Զենիթի խաղացողի կոպիտ ծխալը, որին հետևեց, Պիշեկն էր պաստորեն, մեր աջ պաշտպանն էր, հայտնվել էր կենտրոնում ինքը, Պիշեկի խլելը գնդակի, դրան հետևեց այն, որ Պիշեկը խլեց գնդակը և գրավեց դարպասը, 1-0, Պիշեկ աջ եզրով շարժում է առաջ, գոլի հեղինակը, Վիցելն է գնդակով, Վիցելը շատ լավ խաղացող է, նման է սանրվածքով իր ազգակից Ֆելայինին, շատ լավ խաղացող է, Միլանն էր ուզում ձեռք բերել, բայց ցավոք սրտի ոնց որ չի ստացվում ձեռք բերել, շատ օգտակար խաղացող է։ Տեսնենք Ռոյսն է շարժվում առաջ, Ռոյսը փոխանցում է կատարում դեպի Իմհոբիլեն, բայց պաշտպանը ավելի արագ գտնվեց, նորից Ռոյսն է փոխանցում, խաղեց դուս վիճակ էր, այո, ուղղակի ակնհայտ էր խաղեց դուս վիճակը։ Լոդիգին և առաջին խաղակեսն ավարտված է։ Եվ սկսում ենք երկրորդ խաղակեսը, առավելությունը մեզ չէ, այսինքն Զենիթը ցանկացած պահին կարող է հավասարեցնել հաշիվը, այնպես որ պետք է ամեն ինչ անենք, որպեսի երկրորդ գնդակը ուղարկենք Զենիթի դարպասը, և տեսակ ինչ-որ անհասկանալի կերպով խրեցին գնդակը և եզրից մցրեցին խաղի մեջ, Իմհոբիլե, Ռոյսը վաղում է գնդակն իր մոտ, շատ լավ շրջանցում է և փոխանցում Մխիթարյանին, բայց մի քիչ լավ փոխանցումը չկատարվեց կամ Մխիթարյանը լավ չհասկացավ,
ինչ որ այե իմոբիլեն կրունկով, իմոբիլեն ինչքան է սիրում կրունկով փոխանցումներ կատարել։ Տեսնենք։ Կարծես թե Դորտմունդի խաղացողները ճնշումը մեծացրել են ավելի։ Եվ տեսնենք Ֆայզուրին աջ եզրով փորձում ներխուժել դուգնել նրա բարակը, բայց Շմելցերը հանգիստ խրում է նրանից գնդակը։ Հյումերսն է, թե Սոկրատիսը, մի խոսքով կենտրոնում շատ վստահ է գործում։ Պիշեք հանդիպման միակ գոլի հեղինակը Մխիթարյան, եւ չհասկացան իրեն, պատ խաղար, պատ էին ուզում խաղարկել։ Եվ տեսնենք Հյումերսի ոչ, եւ Հալկը շեղ է արվածում։ Տեսեք Հյումերսի սահանքումը ինչ շեղ սահանքում էր, եւ դրանից դրան հետևեց Հալկի մենակ դուրս գալը դարման սապայի առաջ, բայց բարեբախտաբար Հալկը շեղ արվածեց։ Գյունդոգան, Իմոբիլե, Մխիթարյան, Ռոյս, Մխիթարյանը փոխանց, շատ լավ փոխանցում կատարում, եւ ինչպես գնդակը չհայտնվեց դարպասում, տեսակ ինչ լավ խաղացին Մխիթարյանն ու Իմոբիլեն։ Ես Զենիթի պաշտպանը ուղղակի փրկեց իր թիմին, շատ լավ Գարայներ, Էզեքիել Գարայներ, Մխիթարյանը եւ Իմոբիլեն ուղղակի շատ լավ համագործակցեցին։ Տեսնենք, պետք է ամեն դեպքում եւս մեկ գնդակ է պետք։ Հակն է աչի եզրով շարժվում առաջ, շատ ամուր է, տեսեք որ ոչ ոք չէր կարող նրան ուսային պայքարում հաղթել։ Հին ֆուտբոլասերները կհիշեն Ադրիանոին, Ինտերի բրազիլացի հարցակ, ոև տեսեք ինչ վտանգավոր էր, ոչինչից կարող էր գոլ ստեղծել Ինտերի բրազիլացի հարցակվողին, որ իմ կարծիքով թերություն չունեցող խաղացող էր, արագ վազող, ուժեղ հարվածների տիրապետող, շատ ուժեղ, լավ տեխնիկայով, ֆիզիկապես շատ պինդ, մի խոսքով գլխով շատ լավ խաղացող, առանց թերությունների խաղացող։ Հիմա Հալկը ինձ հիշեցնում է Ադրիանոին, ուղղակի բավականին, եթե համեմատենք Ադրիանոյի հետ, բավականին շատ թերություններ ունի եւ ամեն ինչով զիջում է, եւ արագությամբ, եւ հարվածների ուժգնությամբ, եւ տեխնիկայով, եւ ամեն ինչով, բայց ամեն դեպքում նման է որպես խաղացող, իր հարվածներով, իր արագությամբ եւ ամեն ինչով բավականին լավ խաղացող է, բայց կարելի ասել Ադրիանոյի թույլ տեսակն է ավելի։ Ադրիանոյի մոտ այդ ամեն ինչը ավելի ուժեղ է։ Տեսնենք Մխիթարյան ուզում էր Օբամեյանգին հանել արվածային դիրք, Օբամեյանգը չհասկացավ եւ կարելի է արդեն ինչ-որ փոփոխություններ կատարել, բայց այս գրոհից հետո գրոհը չհաջողվեց իր դրամաբանական ավարտին հասնել։ Եկեք Կագավային մտցնենք Ռոյսի փոխարեն, եւ պաշտպանվելիս թող լինի Կագավան ԱՄՖ-ը, ահա, եւ կարելի է Բլաշիկովսկուն մտցնել Օբամեյանգի փոխարեն, եւ կարելի է Ռամոսին մտցնել Իմոբիլեի փոխարեն։ Այստեղ դարձնենք ՌՄՖ-ը, Բլաշիկովսկուն աջ եզրային հարձակվող, այստեղ ես թող լինի նորից ՌՄՖ-ը, որտեւ ինքը ուրիշ բան չի կարողանում անել բացի ՌՄՖ-ը լինելուց։ Հիմա պետք է գնդակը հանել խաղի դաշտի սահմաններից դուրս։ Սահանքում եւ կարող է խաղի կանոնների խախտում լինել այդ սահանքումից հետո։ Տեսեք Հյումերսը ինչ լավ է խլում գնդակը,
Եվ չեն հասկանում իր Հյումելսն ու Ռոյսը, եւ հիմա Հյումելսը հայտնվել է Զենիթի կիսադաշտում, դա նշանակում է, որ պաշտպանությունը թուլացել է, եւ Վիստելին տապալում են շուկականների խախտում։ Ես անկեղծացած ուզում էի, որ լիներ, որպեսի փոփոխությունները կատարվեին, եւ Մխիթարյան փոխանցում եւ պաշտպանը Էզեքիել Գարայն էր, կարծես թե կարդում է իր վիճակը, եւ տեսնենք Գյունդոգան չէ, փոփոխությունները կարծես թե չեն լինելու, ափսոսում եմ գնդակը դուրս հանել։ Հյումելս, Մխիթարյան, 2-3 հոգով Մխիթարյանից խլեցին գնդակը, եւ խաղի կանոնների խախտում չկար, ես համոզված էի, որ կար արդեն, ուզում եմ ասել խաղի կանոնների խախտում, հետո որ տեսա շարունակումը չկարը ավելացրեցի վերջում, տեսնենք, ոչ, անատամ խաղ Դորտմունդի խաղացողների կողմից հարձակման գծում, Գյունդոգան, Իմոբիլե, Մխիթարյանը փոխանցում էր փորձում կատարել եւ հարվածային դիրք անել Իմոբիլեին, բայց չստացվեց։ 1-0 Դորտմունդը շարունակում է մնալ Չեմպիոնների լիգայի իր խմբի առաջին տեղում։ Բավականին դժվարին խաղ ստացվեց, եւ Պիշեկն է լավագույն խաղացողը, իրավացի օրեն նրան տվել են լավագույն խաղացող խաղի։ Եվ տեսնենք Ռեալ Մադրիդ Կոպենհագեն, ինչպես սպասում էինք, այսպիսին է դասավորվածությունը։ Հիմա մյուս խաղը արդեն կլինի Զենիթի դաշտում, Չեմպիոնների լիգայի մյուս խաղը, թե չէ մեր սերիաների մյուս խաղը կլինի երևի Բունդեսլիգա, այո, Բունդեսլիգա, Պադերբորնի հետ ենք խաղալու։ Եվ տեսեք, Ռոյսը հավասարվել է Մխիթարյանին լավագույն ռմբարկուների ցուցակում, այո, 8-8։ Լավ, ավարտենք այս կանով սերիան, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք ին վիդեոները, առայժմ։